Barefte sireli hairina gitsner, kuirere vech pairner. Aisor, ailevs emoțional edens panov khosil animas te voroș chapov. Voroidev iravijag zairaher zanare. Arten mek shapat e vor Electragantiun ciga, այսինքն եթե մարդիկ այդ ինչ որ սառնարանի մեջ փաներմը տրադիան որ գամած գամած օգտագործեմ ադալփեջացավ ելեք հետեւաբար եփելու փան ciga փողոցները դախտակները գտրվի փախստականները դպրոցներում մեջ շատ ծանր ցավալի ոնց որ 1915-ի չարթի օրերը Gabrincor, advijagă e forgăt de snas martică, bezdignerat, mer hai bezdignere, vor dunciuni ai leves, chedini în vra, tasarani mece, tăbroți mece. Pați ai asta ni meci, hoscă s-a înșuști, ai în mart ca în smasine vor mince, ma povoți cician, vor de miști. Միշտ ես գուզեմ հիշեցնել նախկիններն են հանցավոր գապչունի ադում ադ հայ բզդիգներ ադ նախկիններուն ժառանգորդներն են եւ Ղարաբաղցի են էլի բարձապես հայերեն խոսին քարի վրա գբարգի քարին դագը գմնա գմորթվի ինչ տարբերություն կարեւորը մենք քեֆն ենք ուդենք խմենք Ե հա եւ չմորնակ հաջիս շատ չմորնակ ու ջաշեր ու դելիկը գամ խնջույքը վերջանալեն վեր անպայման ասկային հեղափոխական երկել եւ գենացները խմել հիշելով զոհվածներուն չմորնակ ցեզի գուզեմ լավ լուր դալ որ շատ շուտով սպյուրքի մեջ նոր Չարտի արցաններ պիտի ելան խորհրդանշող արցախահայության չարտը ուր բոլորը պիտի քակ մոմերը վարեք սև շաբիկները հակվիկ ասկային ցայնով բորակ եւ զեկ մերնա լինելու մի օր Ադադ աստիճան է, մենք հիմա գոչս կամ խոսքս բիդի ուղեմ Հայաստանի Հանրապետության մեր հայրենագիցներուն, էջ միածինի մեջ, որ մինչև մադագավին նստած են, իրավունք ունին նստելու, իրենք որքան լա գատոյի գոսին, ամենան հայոց գատոյի գոսին, շատ մոդ են, եւ եթե ամենայն հայո, ուշադրություն դուք բարերուն, ամենայն հայոց, Բայց ոչ Ղարաբաղը, որտեւ Ղարաբաղը հայոցին հետ գապ չունի։ Ամենայն հայոց գաթողի գոսը, եթե չելարև չարդա հայդվիր եւ համը չներ էջ միածինի ժողովուրդը ինչու պիտի ելա։ Եգեղեցին թող երթան աղոթեն եգեղեցիին մեջը եւ ինչու չէ հիշադակ մեզի, որ գրնալալ զոհվինք եւ զոհվածները, որ զոհվեցավ մինչեւ հիմա, ինչու չէ իրենց համար նոր եգեղեցի շինեցեք, անունը դրեք Սուրբ 40 կամ 800 նահատակած Ղարաբաղյաց։ Ու գոքնե, շատ գոքնե, բոլորին գոքնե, նայեցեք, մենք անի մայրաքաղաքը մինչև հիմա ունի իր 1001 եգեղեցին պաշտպանեցին մեր ազգը, եւ անի մինչև հիմա մեր հայկական անին է, եւ ամենայն հայոց մայրաքաղաքը Ադրոմար եչ միածինցիներուն նսելիք բան չգա, մնացեք դունը, ոչ ինչ, հետևեցեք, լուրեր են ինչ կսեն, բայց մի էլակ, որդև նախկիններն են, նախկինները, աբաո, ինչ էրին նախկինները, այնքան վատ են նախկինները, որ Նույնիսկ եթե ամբողջ հայ ազգը գոդորվի, միայն նախկինը չգա վնասվում եւ ադի արդահայտվեցան շատ մարդիկ այդ այդ սոցցանցերում մեջը գա։
դոկտոր կա մեր երեխեքը ամենը մորթ է, միայն նախկինները չի կան։ Այս խելքի մենք մագարտակի ժողովուրդ ենք։ Կալով Գյումրիին, սիրելի գյումրեցիներ, շնորհակալ եմ մի մասը արդեն ելավ, բայց ես ձեզի բարձրապես հիշեցնեմ, որ դեպի երևույթին մենք հայերս մեր հիշողությունը շատ շատ դգարի, շատ դգարի, շատ գարջ է։ Եվ որ երկրաշարժը եղավ, առաջին հասնողները Գյումրիին եղան, հայրենագիցները, հայերը։ Որևէ մեկ հայ մանավանդ սպյուրքի մեջ, որ ասենք հագա սովետական էր, եվ երկրաշարժը երբ որ եղավ, շատերը ձեզ մեջ չեն գիտեր, երբ որ երկրաշարժը եղավ, Հայաստանը սովետական էր համայնավար, այսինքն սպյուրքի մեծ մասը թեմ էր, բայց որևէ մեկ սպյուրքը հայ, որևէ մեկ սպյուրքը հայ, իրեն դեղը գկնտագահարեինք, եթե էսեր, բա ինչի է լանք օգնելու, բա իրեն կներգայացնեն սովետական իշխանությունը, առաջին վազողը մենք էինք, մենք սելով հայությունը, Արցախեն, Ջավախքեն, Սպիրքեն, ես այդ ժամանակ սովետ միության մեջ էի, եվ դուք շատ լավ գիտեք, առաջին օգնությունները Սպիրքեն եկավ, ոչ թե Մոսկվայեն, այլ Սպիրքեն, Սպիրքը հայութեն են, բայց լավ գիտեք հիշել մարդիկը, որ նվիրադությունը ըրին, բայց չեք կրնար հասկնալ, որ ցերալ բարդականությունն է իշնակ երկրաշարժի ժամանակ լենինագանը, սպիտակը վնասվեցավ շատ, քարուքանդ եղավ, շատ զոհեր դրինք, ադոր գրկնապատիկը հիմա մենք ենք, մենք է, որ իրեն մեջ կանցնինք օր, ադոր համար, այդես խոսելու բան չի գա, այսինքն ես նույնիսկ շատ ադեններ, այլևս իմաստ չեմ կդնար գոր խոսելու, մանավանդ եվ որ աբուշ կելանք խոսին, Նիկոլի ներգայացուցիչները ատքան հիմար, ատքան դխմար, ատքան գեղդոտ գայբանեն, որ ինչու Արցախի մեջ զենքը հանցնեցին, նախ եւ առաջ ադոր դասնաբադիգները Նիկոլ Փաշինյանը հանցնեց 44 օրյա պատերազմի ժամանակ, երկրորդ մենք Նիկոլին պես եւ ցեզի պես, ասենք Նիկոլականներուն պես, Թուրքին դեսնալուն պես քեդինը չփրվանք, դապադները չիջեցուցինք, մեր դղակը մինչև վերջին գարելիությունը թեմթրին, անհույսով որ գրնա ալլալ, մեր եղբայրները Հայաստանի մեջ կստապին, կոնե մեկ հատ, կոնե մեկ հատ, սպա, դղամարդ սպա, հայ փանագի սպա, ոտքի գելա եւ կսե, թքած ունեմ ամեն ինչի վրա, կոնե մեկ հատ գրագեմ, հատ օգնեմ, եղբայր, կոնե օգնեմ, լավ, չմի գրագեք, վնասում, մենք Հայաստանը չենք ուզեր վտանգի մեջ մտնա, 3 միլիոն հայը պիտի չի դանչվի 120 հազարի համար, ադ ես գասկնամ, բայց կոնե Նիկոլին վերցեք էլի, որպեսի իշխանություն, բեդությունը, իսկական բեդությունը լա, թույլամորդներու հավաքածո չլա, եվ իմիջը այլոցեզի դեղեկացնեմ, Արցախը, հա, լուրեր կան, տարածայություններ կան, որ մտեր են գմտնան, որ Ստեփան Ագերչը ադպիսի պամը չի գա, բավականին հանդարտ է, որևէ նույնիսկ գրագոց չի գա, բայց գփորձեն որ մեզի ամեն ձևով ջզմել, գսպանեն որ բայց առանց պամպուշտի, որովհետև Նիկոլը հայտարարեց, որ մարդիկը չեն գրագեր, որ իր եղբայրները Արցախ ու հայության վրա չգրագեր, որ եւ իրենք իսկապես չեն գրագեր, որ բայց ու դելիք չի գա, գազ չի գա, սալարկա չի գա, մազոտ չի գա, էլեկտրագանություն չի գա, չի գա եւ չի գա եւ չի գա եւ չի գա, այդ սովամա հադի նորմալ է, հադի հարց չէ, կարևորը պամպուշտեն չմերնին լոգիկան,
Իսկ երեք ատ խայդարակ անգիրտ խամաջիկ թերասան գա Հայաստանի մեջ, անունալ չեմ հիշեր, ոչ ալ գուզեմ դալ, ելավ դեսա իր բանը, որ Ղարափաղի ներկայացուցիչները ստորակրեր է, նախակահը, ներողություն, նախակահը ստորակրեր է թուղթ, որ Հայաստանի Հանրապետության զորքերը պետք է դուրս գան Ղարափաղեն։ Նախ եւ առաջ գուզեմ ցեզ տեղեկացնել, որ Արցախի նախակահը Նորնդիար Ադհանդիպումին չքնաց, ինքնին չքնաց։ Երկրորդ, ովի մեկ փաստաթուղթ չէ ստորագրված, չգա։ Ովի մեկ թուղթ չէ ստորագրված։ Եվ եթե ադ ես իր մագարտագին բիճիշնամ հայու յանքով, պարզապես Նիկոլական բիցեն, որտեղ ասիկա այլևս մնաց, Նիկոլական է որս գսես ոևի մեգուն, այսինքն ստորին ծած ռուսերենով ասած դիշովկա անձնավորությունը։ Թողնի հատ պաստատուղ թանե որտեղ ստորակրված է, որ Արցախի իշխանությունները գնդունին գոր, որ այսինքն պետք է Հայաստանի զորքերը դուրս գան։ Եվ գիտեմ, որ այդպիսի բանը չի գա։ Ադի մեկ, երկու, միջազգային հանրա, եւ ադոր պատճառով դուք նայեցեք իր վերլուծությունը, եւ ադոր պատճառով Ադրբեջան հիմա բադրվագ ունի, որպեսզի Հայաստանի վրա հարձակվի, որտեղ Ղարափաղի իշխանությունը սա որ հայկական զորք կա, իսկ միջազգային հանրությունը, աշխարհը ամենը չտեսնար գոր, լավ, եթե գա, թող դուրս էլա, չէ, ասենք թե ստորագրեց, մենք ստորագրեցինք թուղթը, որ հայկական բանակը պետք է դուրս գա։ Լավ, ուր է այդ բանը, ուր է այդ հայկական բանակը, որ դուրս գա։ Ելած ադեն ադրբեջանցիները կնկարենք, ասեն, ահա հայկական բանակը, ադոր համար եկեք, մենք պիտի հարցագինք, բիզիմ դիրենենք Հայաստանը։ Արի, բայց դե չունին։ Ատքանտուկ Աբուշեք, որ չեք հասկնար գոր, որ արդեն գամած գամած բիզինդիր Հայաստանն ա եղերի։ Շատ գծավիմ գոր մեր երդասարտներում, մեր հայրենակիցներում, որոնք Երևանի դարբեր փողոցներում մեջ ձեզի են թարգվին, մեր ադ հերոս լայնատ թիգունք ոստիգաններեն, բայց որ գմտածեմ, որ այսօր մենք Արցախի մեջ ունեցանք այդ բադերազմի ժամանակ մեծ թիվով զոհեր, երիտասարդներ եւ մեծ հավանականություն, թաղում ինքնին արդեն թաղում նորմալ չեղավ, եւ ավելի ցավալին, որ մենք բարդատրված պիտի ելանք այլևս, այսինքն քո հարազատ հարազատդ կթաղես եւ կցկես գելլաս, այսինքն ասոր մի ավելի մեծ, ասոր մի ավելի դժվար բան կյանքի մեջ ինչ կրնա ըլլալ նորմալ մարդու, արժանապատիվ մարդու համար։ Բայց Նիկոլագանի համար հարց չէ, իրեն 200,000 դոլար ամերիկյան բանկի հաշիվի մեջ է, թե ինքը իր մամանալ գթաղե բոստանը թուրքին գնվիրե վազելով գերտա։ Ժողովուրդ, հայրենագիցներ Հայաստանի մեջ, ցեզի գավաստիացնեմ, Արցախը վերջացած է այլևս, եթե դուք Նիկոլը դաբալեք, ով որքան որ իշխանություն, չի գրնար գրիվ ընել Ադրբեջանի թեմ, ադի միանշանակ վերջացած է, նախ եւ առաջ, որովհետեւ թուրքը ատքան մոդ է, ոչ թե մոդ է, այլ քաղաքներուն 4 գոմն է, այսինքն Տուկ դագավին թանգը գշարժեք երև բան Հայաստանի գետրոնեն, իսենց զինվորական գետրոնեն, դա թուրս չելած աստեղը մենք գպնաչն չվին, ով որ մնացեր է։ Երկրորդ, իմաստ չունի ադիգա, այսինքն մենք որպես արցախցի գիտենք, որ այլևս ադիգա վերջացավ, մենք մեր չանսը գործընծուցինք։ Բայց եթե մենք կփափակենք եւ գուզենք, որ
Հայաստանի իշխանությունը փոխվի, որպեսզի նվազագույնը արժանապատիվ արդյունքի հասնինք ադրբեջանցիներու հետ պայմանավորվածության մեջ, որտեղ քոնե գիտես յետևդ բերություն կա, որ քեզի համար քոնե կմտածի, որտեղ ներկա իշխանությունները փաստեցին մենք, մեզի թե բետև կսեն Ղարաբաղի հայ Ղարաբաղցի, չեմ գիտեր ինչ, բայց մենք ունինք Հայաստանի Հանրապետության անցնակիր բոլորս, այսինքն մենք կհամարվինք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ բոլորս, բայց ադի մենք կոմ վնաս չունի, մորցեք, մենք Ղարաբաղցի ենք, մենք լավը չենք, բայց մեր քերիները, որ Բաքու են մինչև հիմա, քանի անգամ լսեցիք ասես վերջին ամիսներում, որ իրենք խոսին գոր դրա մասին, ինչ ըրին 90-ական թվականներուն, երբ որ ծեր, որ գոչեք Ղարաբաղցի կամ նախքին իշխանություն, մենք քերի շապատներով չեր մնար, ամիջապես փոխանակումը գլար, որտեղ գար իսկական մարդիկ, իսկական բեդություն։ Ամենանտես ես գիտեմ բոլորին շատ հիմա շատ հուսահատեցրել եմ, որտեղ ես անցամ վերջացավ, այլևս գիտեմ ամեն ինչ վերջացավ, չեմ ուզերա, որ հույսերով, սուտ հույսերով ապրի, կա Արցախը վերջացած է, գնաք ձեր երկերու լիստի մեջ ավելացնել, երբ որ բացվի նչեմ, երկեմ, երտամ, անցնենք Սասուն, մտնենք Վան, անցնենք Ղարաբաղեն, ազատենք, ասենք մորցեք, չէ, մորցեք չէ, այսինքն ավելցուցեք Արցախը և Արցախի քաղաքները ձեր երկերու լիստին ավելցուցեք անպայման, և անհանգստացած մարդկանց, որոնք փողոց չեն իշնար, որ Նիկոլը փոխելու, որտեղ բայ եդո Ադրբեջանը գմտնա Հայաստան, բիզիմ դեր գնե, չէ, ով որ կա նոր իշխանություն, նոր գրիվբի չլա, որտեղ Արցախի հարցը վերջացած է, մնացել է Օսմյան 120,000 հայ, պիտի գրնան բադվով դուրս գալ Արցախեն, կամ պիտի մորթվին հոս ադրբեջանցիներուն ցերկով, կամ երկրորդ հարցը կարող է մեկ մասը ընդունի մնալ, որտեղ ինքը գնախնդրե իր դունի մեջը մերնի, իր հարազատի քերեզմանին, իր ձնողքի քերեզմանին կովը մնա, թեգուս թուրքի լուծին դակ, իսկ ադիկ ադ չի գրնարելալ, եթե մենք չունինք իսկական դղամարտերու, դղամարտցելով ոչ թե մարտ, այլ իսկական բեդություն, իսկական գարավարություն, ասկան գրնակ այլևս պարսացնել բաժակները, խմել Արցախի ձախման գենացը։ Նախկին Ստեփանագերդ ներգայիս ցավ սիրտ թեբի Խանքանդի փոխվող քաղաք են, ոչ անկան հբարդ հայը լալուս, ինչ կամ հբարդ, որ կոնե ազ դասը դարին ես արույցներու մեջ ապրեց, Արցախի մեջ, եղբայր ուրիշ է հոս, դղամարդկություն ուրիշ է, մարդիկ ուրիշ են, իրենց ջանին, ջիգերին մերնեմ, և գնախնդրեմ իրենց է դնայցեք, շատ դժվար է, որտև շատերը գա, որ գիտենաց մանավանդ մեր հերոսներ են, որ գրվեցան, որ մեկա իրենց ելքը գրեթե հավասար է զերոյի, և հավատացեք, որ ես և ինձի պես շատեր գնախնդրենք իրենց է դողոս մերնիլ, և բադիվը ունենալ իրենց գողքը մերնելու, կանտի կալ Հայաստան Նիկոլին,
իշխանության տակ եւ ոչխարի պես ապրի անվախով, որ հու հիմա դուր կգուքա։ Գարձեմ ասի այլես վերջին լայֆս էր, որդև ոյվ է մեկ բան չունի։ Մերսի բոլոր հետևողներում, բոլոր որոնք գրգեցին ֆրենդ, ես բարձաբես լեցվերը չեմ գրնար գոր, գմերժե գոր, չէ ոչ թե չեմ ուզեր գամ, գմերժե, 5000 ֆրենդ գա եւ ավելի չընտրում վիրգոր։ Շնորհակալություն բոլորին, որ մեր հետ էին հոգվով սրդով, որոնք դարբերց է, որով ուզեցին օգտակար դառնալ, բայց չէին գրնար, կոնե խոսքերով։ Եվ գարձեմ ասի իմ վերջին լայվս է, որդև ասի վերջացած է, վերջացած է, և վերջին այլևս, վերջին արժանապատվության, ոչ թե Արցախը վերականգնենք, այլ դի մորցեք, իսկապես սկսեմ, որ բարձապես արժանապատվությամբ 120,000 հայ թուրս կաս գացութենեն ծերծերքերում մեջն է, որև եթե Նիկոլը և Նիկոլագանները մնացին ադիբիչ լայվադոր ամենամեծ պաստը միջազգային UN-ի մեջ եղած ժողովը, որ Արարատ, առաջին անգամ էլ լալով կսեմ Արարատ Միրզոյան, որդև իսկապես շատ լավ խոսեցավ, բայց ոնց որ պայմանավորված էր, այսինքն Նիկոլը նախորոքսավ նա իր, քանի որ Ֆրանսան, Ամերիկան, Եվրոպան պիտի խոսին, ես չեմ գնար չխոսիլ, պետք է խոսիմ, ես կխոսիմ, եւ ասոնք սել գուդամ Արարատ Միրզոյանին, բայց դու մի վախնար, ես քեզի պաշտպանածեմ 100%-ով, դուն Ամերիկայինալ, Ֆրանսայինալ, նույնիսկ Հայաստան Արարատ Միրզոյանինալ քշեն գտնես, ասենք անգույնը գտնես, մեկ ադա վրանին գտնես, կսես քակ գերեք լրեցեք, ցեզի խոսիլ չելար։ Եվ այդպես եղավ, ինքը երկու ժամ առաջ ժողով են ելավ սավ, մեր հայրենագիցները անվտանգ են, շատ լավ են, մեջ իրենց վգյանքին ոևէ մեկ վտանգ չի գա, եւ ըստ երևույթին Արարատ Միրզոյանը որոշ չափով դեղյակ էր, եւ քիդեր պատասխանը պիտի լսի, ադրո համար ցկեց փախավ ժողով են, եւ Ադրբեջանի ներկայացուցիչը բոլորին, եւ մինչեւ հիմա դագավին գոգ թակորձեն, որ ամեն official դեղեր են, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը սա վտանգ չի գա, վտանգ չի գա։ Աբրեք, աբրեք երեխեք, բայց մեզ բես չաբրեք, հայրենասեր չլակ առաջի գարկին, որդև հայրենասերները գզովին հողի մեջը գերտան, իսկ Նիկոլի և Նիկոլագանների բես շուները, որ զենքեր ջանքերնում մեջ զենքը չեն շալգած, որ զենքը եթե դեսնան նե գգարձեն ադիգա ձախելու աբրանք է, որ տրամ շահին մարդիկ, որ հացը և որ դեսնան թե գուզ գուշտ, իրենք գագակսեն, որ դև հոգինին անոթի է, իրենք որ կանալ ունենան, իրենց հոգին անոթի գմնա, ինչ չեմ գիտեր, այլես ես ալ գործվա, շատ շատ խոսեցա, գիտեմ գներեք, բայց ծտեսքի։